Վերլուծություններ, խնդիրներ, պատասխաններ։ Այսօր Լոռու մարզում կողք-կողքի գործում են առողջապահական ոլորտի բազմաթիվ պետական ու մասնավոր մեծ ու փոքր կառույցներ՝ հիվանդանոցներ, պոլիկլինիկաներ, մասնավոր բժշկական կենտրոններ, ախտորոշիչ լաբորատորիաներ։ Առաջարկների բազմազանության ու դրանց ոչ մի կերպ չկարգավորվող գնային քաղաքականության իրականությունում հիվանդին ճիշտ կողմնորոշվելու համար մնում է միայն հույսը դնել սեփական բախտի վրա։ Ում դիմել՝ մասնավոր թե պետական համակարգի բժիշկներն են առավել վստահելի ու բանիմաց։ Ընտրությունը մի քանի անգամ բարդանում է նրանով, որ հաճախ նույն բժիշկը աշխատում է և պետական, և մասնավոր հատվածում։ Ստացվում է, որ մասնավոր հատվածն ընտրելով հիվանդը կողմնորոշվում է վերջինիս առաջարկած զուտ կենցաղային առավելություններից ելնելով։ Արդյոք Լոռու մարզի պետական բուժհաստատություններն իզորու են մրցակցել մասնավորների հետ։ Զուտ բժշկական ծառայությունների որակի առումով պետական բուժի հիմնարկները հաճախ շահեկան դիրքերում են։ Պատկերը որոշ առումներով խոցելի է դառնում կոռուպցիոն հնարավոր երևույթների տեսանկյունից։ Ինչ կոռուպցիոն ռիսկեր է պարունակում Լոռու մարզի առողջապահության համակարգը, ինչ հանգամանքներից դրթված են հիվանդներն ու նրանց հարազատները դիմում հարցերը հոգուտ իրենց լուծելու աշխարհի չափ հին միջոցներին։ Որպես կանոն, խոսակցություններն այս թեմայի շուրջ մեր օրերում բավականին տարածված երևույթներ են։ Խոսակցությունները շատ են, դրանց վերհանման ու վերլուծման դեպքերը հազվագյուտ։ Ինչ են անում առողջապահության ոլորտի պատասխանատուները կոռուպցիոն դեպքերի բացահայտման ու բացառման ուղղությամբ։ Մարզի առողջապահական համակարգի մյուս գերխնդիրը բուժհիմնարկների ցանցի ոչ համաչափ աշխարհագրությունն է։ Եթե մարզկենտրոն Վանաձորում ու որոշ չափով նաև մարզի մյուս քաղաքներում խնդիրը բժիշկների ու բժշկական ծառայությունների բազմազանության մեջ ճիշտ կողմնորոշվելն է, ապա գյուղական բնակավայրերում ճիշտ հակառակն է։ Ստացվում է, որ սոցիալապես անապահով գյուղացին պիտի հոգա ոչ միայն զուտ բժշկական ծառայության ծախսերը, այլ նաև վճարի ճանապարհածախս։ Կա արդյոք գյուղական համայնքների բնակչության համար բուժծառայությունները հասանելի դարձնելու ալգորիթմ, ինչ է արվում քաղաքի ու գյուղի մեջ մեծ անջրպետը վերացնելու ուղղությամբ։ Հարցերը սուր են, պատասխանները հաճախ շրջանցող։ Բարև ձեզ, պարոն Լամբարի։ Բարև ձեզ։ Անհիշելի ժամանակներից կոռուպցիան եղել է, կա ու դեռ կմնա, բայց շատ կարևոր հարց է, թե ինչ ենք անում մենք, ինչ է անում Լոռու մարզի առողջապահության վարչությունը կոռուպցիայի դեպքերը բացառելու կամ բացահայտելու առումով։ Ինչպես նշեցիք, երևույթը դա անհիշելի ժամանակներից գործընթաց է, բայց ես պետք է կոռուպցիայի դեմ պայքարը կոնկրետ առողջապահության ոլորտում բաժանեմ երկու ուղղությունների՝ համակարգային և անհատական։ Համակարգային պայքարներից մեկը դա այն մեթոդներն ու այն համակարգերն են, որոնք այսօր ներդրվում առողջապահության համակարգում։ Բավականին լուրջ հակակոռուպցիոն գործընթաց է համարվում էլեկտրոնային առողջապահությունը, որ այսօր արդեն գործողության մեջ է մտել, ծառայում է համակարգին, բայց ոչ իր ամբողջ ներուժով և կարողություններով։ Հնարություններն են դեռևս այդ քանքիչ, որ ինքը աշճանական պիտի լինի։ Աշճանական տեսքով ինքը էլեկտրոնային համակարգ է, պիտի ադապտացվեն բոլոր բժիշկները, պիտի ադապտացվի ամբողջ համակարգը, պիտի այդ համակարգը աշխատեցնելու, համակարգով աշխատելու հմտությունները բոլոր բժիշկները և ընդհանրապես ամբողջ անձնակազմը, առողջապահության համակարգի ամբողջ անձնակազմը իմանա, սովորի, և դա բավականին լուրջ կանխարգելիչ միջոցառումների ցանկ է լինում և գործընթաց է լինում կոռուպցիայի դեմ պայքարի։ Կոռուպցիայի դեմ պայքարի համար բավականին մեծ գործընթաց է նաև գնային քաղաքականությունը, որ այսօր իրականացնում է առողջապահության նախարարության կողմից։ Նման երևույթներին էր վերաբերվում համավճարների ներդրումը պետպատվերով բուժվողների համար, նման գործընթացին է վերաբերվում նաև սոցիալական փաթեթի տրամադրումը ապահովագրական ընկերություններին, որոնք որ գնային բավականին մեծ տարբերություններ են տնում, այսինքն յուրաքանչյուր միավոր բուժվողի համար ապահովագրական ընկերություններից գրեթե երկու անգամ ավել ֆինանսական միջոցներ են ներհոս լինում, և ընդհանրապես վերահսկողությունն է կրկնապատկվում էլեկտրոնային առողջապահական համակարգի միջոցով, պետական գործակալության կողմից, առողջապահության նախարարության, առողջապահության վարչության կողմից, ինչպես նաև երևի հենց հասարակության կողմից, և
ապահովագրական ընկերությունների կողմից նաև վերահսկողական գործընթացները ավելի են բազմանում և դա ըստ էության իր արդյունքներ իր պտուղները կտա։ Իսկ մասնավոր առանձին դեպքերի հետ կապված կոնկրետ օրինակը ես ձեզ նշեմ, որ դա հենց վարչությունում գործող թեժգիցն է, ամենօրյա հորդորներն են առողջապահության վարչությունում տեղի ունեցող խորհրդակցությունների ժամանակ, լոռու մարզպետի կողմից առողջապահության համակարգի, եթե յուրաքանչյուր խորհրդակցության դուք տեսագրությունն է, կտեսնեք, որ յուրաքանչյուր խորհրդակցության ժամանակ հանձնարարականները, հորդորները նման մանր դեպքերի մանուկների, այսինքն կոռուպցիոն երևույթների ձերծ մնալու անձնակազմի հետ կապված աշխատանքներ իրականացնելու, իսկ ընդհանուր առմամբ կոռուպցիա ասածը, դա երկու անձերի միջև տեղի ունեցող երևույթ է, որ մեղավոր են երկու ստեկ։ Չխոսենք հասարակության մեղավորության մասին, որովհետև հասարակությունը եթե առաջարկում է, այո, նշանակում է ինչ-որ բանի համար է առաջարկում, բայց քանի որ թեժգիծը գործում է, արդյոք ձեզ դիմում են հասարակության այդ մեղավորության մասին։ Յուրաքանչյուր դիմած դեպք միանշանակ անհետևանք չի վերջացել։ Բայց դիմում են։ Այո։ Դիմում են արդյոք հենց բժշկական ոլորտի մասնագետները, որ իրենց առաջարկվել է, թե նման դեպքեր չեն եղել։ Մի քիչ բարձրաձայն եք։ Լավ, մենք նաև հասարակության տարբեր շերտերին ենք հարցեր ուղել, այսինքն խնդրել ենք, որ իրենք հարցեր ուղեն ձեզ, բավականին հետաքրքիր պատկեր ունենք, եթե դեմ չեք, տեսնենք։ Խնդիրներ առողջապահության ոլորտի պատասխանատուներին հարցերը բազմազան կարող են լինել, հիմա բնականաբար տեղ ինչի լինի դրանք հնչեցնել, բայց գոնե սպասարկման ոլորտի հետ կապված մի քիչ այդ ոլորտը գոնե երբեմն շատ կոպիտ, ագրեսիվ եւ այլ մոտեցում են ցուցաբերում, առանց այդ էլ դրական կարիք ունեցող մարդկանց մի քիչ ավելի ժպտերես, ավելի բարեհամբույր գոնե ձևական կողմը ապահովվի։ Պատասխաններ։ Ես ընդունում եմ բարձրացված խնդիրը, որովհետև մենք թեժգծով նման հարցերի նույնպես պատասխանում ենք, նման հարցադրումներ նույնպես լինում են։ Ամեն դեպքում բուժաշխատող հասարակության անդամ քաղաքացի փոխհարաբերությունները, դրանք օրվա ընթացքում ձևավորված, կուտակված սոցիալական խնդիրների տարբեր միջոցների, տարբեր ազդակների ազդեցության ֆոնի ընթացքում պահի տակ սկսված երևույթներ նույնպես կարող են լինել։ Ընդհանուր առմամբ բուժաշխատողը որպես հասարակության անդամ ինքը միշտ ժպտերես, ինքը միշտ բարեհամբույր է, իր գործընթացը պետք է այդպեսին լինի։ Պետք է այդպեսին լինի, այո, պետք է, եւ այդպեսին էլ է։ Եկեք բացառությունների վրա, ես ընդունում եմ, որ կան դեպքեր, ես ընդունում եմ, որ կան որոշակի երևույթներ, արատավոր երևույթներ նաև համակարգի մեջ, բայց ամբողջ համակարգի վրա նման երևույթը տարածել իմ կարծիքով ճիշտ չի։ Լսենք հաջորդ հարցը։ Համեցեք։ Խնդիրներ։ Դեղորայքը մեր երկրում շատ թանկ է, կարող եք պատճառն ասել։ Պատասխաններ։ Նրա դերակի գնային քաղաքականության հետ կապված ներկայացնեմ, որ նման գործընթացով իր զբաղվում են առողջապահության նախարարությունը, պետական համապատասխան կառույցները, գնային քաղաքականության վերահսկողությունը, Հայաստանի Հանրության կառավարությունը եւ այդ գործընթացը լոռու մարզպետարանին, որպես այդպիսի իրավասությունների շրջանակներում չէ։ Հաջորդ հարցը։ Խնդիրներ։ Չենքի վերաբերվող հակասանիտարական վիճակը, թող գան օդը դեկուզես, չենքի օդը պրոբ վերցնեն, տանենս դուգման, հոտ էս առաջ հարկը բարձանում այս երեխիքը, ինչ էս չենքը մեր երեխեքան, պոտենցիալ հիվանդներ են նեղնելու, պոտենցիալ հիվանդներ։ Պատասխաններ։ Ես ներկայացնեմ, որ այս հարցը ավելի շատ վերաբերում է տեղական ինքնակառավարման մարմիններին, այսինքն քաղաքապետարանին, տվյալ շենքի հարակից տարածքի կամ երևի աղբահանության հետ կապված խնդիր է հոտի կամ կոյուղագծերի հետ կապված, առողջապահության վարչության իրավասությունների շրջանակներից նույնպես դուրս է, իսկ ինչ վերաբերում է երեխաների առողջության հետ կապված խնդիրներին, ես կհորդորեմ մեր հարգելի քաղաքացու, որպեսզի եւ իրենց տանը գտնվող երեխաները, ընդհանրապես տարածաշրջանում այդ շենքում գտնվող բոլոր երեխաները, որոնք որ առողջության հետ կապված խնդիրներ ունեն, անպայման դիմեն պոլիկլինիկան, այս երեխաների առողջության հետ կապված խնդիրների բարձրացման համար։
Այմ անդրադառնանք մեր մյուս հարցին, որը էլի ցավոտ է շատ, այո, հասանելիության հարցը։ Եթե Վանաձորը հարուստ է տարբեր բժշկական կենտրոններով, թե պետական, թե մասնավոր, ու առհասարակ մարզի համայնքները հարուստ են, ապա մեր գյուղական համայնքներում հասանելիության խնդիր ունեցող գյուղացիները ինչ պետք է անեն, ու ինչ եք անում դուք, որ մեր գյուղացու խնդիրը հասանելիության հետ կապված ավելի մեղմենք։ Հիմա սկսենք սկզբից։ Եթե նշում ենք, որ Վանաձոր քաղաքում առողջապահական կազմակերպությունները շատ են տարածաշրջաններում համատարար ավելի քիչ, ներկայացնում են առողջապահության ոլորտում ֆինանսավորումը իրականացնում են քանակ փոխհարաբերությամբ, այսինքն գործակիցը բազմապատկում է տվյալ տարածաշրջանում բնակվող ազգաբնակության թվով, ձևավորում է ֆինանսական ընդհանուր բյուջեն։ Վանաձորում շատ են, որտեղ Վանաձորում ավելի շատ են խտացած եւ ավելի կենտրոնացված ազգաբնակությունից։ Տարածաշրջաններում մենք յուրաքանչյուր տարածաշրջանում ունենք բժշկական կազմակերպություններ, նայած թե որ համայնքում, թե ինչ ձևով է ներկայացած առողջապահությունը։ Ամենափոքր հեռավոր գյուղերում մենք ներկայացված ենք բուժակ մանկաբարձական կետերով, մի քիչ ավելի մեծ գյուղախմբերի կենտրոնում գտնվող համայնքում ներկայացված ենք բժշկական ամբուլատորիաներով, տարածաշրջանային կենտրոններում ներկայացված ենք բժշկական կենտրոններով։ Այսինքն տվյալ տարածաշրջանի բժշկական կենտրոնը սպասարկում է ամբուլատոր մասը, սպասարկում է ազգաբնակության առողջության առաջնային պահպանման գործընթացները, այսինքն ամբուլատոր պրիոմներ են իրականացնում, իսկ հիվանդանոցային իրականացնում է հիվանդանոցային ծառայությունը, որը վերաբերում է արդեն ամբողջ տարածաշրջանին։ Թե ինչ ենք անում մենք ավելի մատչելի, ավելի հասանելի դարձնելու համար, ես ձեզ պիտի բերեմ մի շատ վառ օրինակ, որին երևի թե դուք արդեն ծանոթ եք, որ Հայաստանի Հանրապետությունում եզակի օրինակ ծառայեց Մոտկորի տարածաշրջանում, այսինքն դսեղի առողջության առաջնային պահպանման կենտրոնի սպասարկման գոտում ամբուլատոր հատվածի հերաբժշկության ներդրումը, որը իրականացվեց Լոռու մարզպետի անմիջական աջակցությամբ, Դիակոնիա բարեգործական հիմնադրամի ֆինանսական միջոցներով, այնպես իրականացվեց, որ յուրաքանչյուր բուժկետում եւ բժշկական ամբուլատորիայում տեղադրված են համապատասխան բժշկական սարքավորումներ Skype-ի միջոցով, բժիշկը չի կարող է նաև չայցելել տվյալ բուժկետ, այսինքն բուժքույրը ընդունում է հիվանդին, իրականացնում է էլեկտրասրտագրություն կամ որոշակի խորհրդակցում անալիզներ ու Skype-ի միջոցով ներկայացնում է բժիշկին։ Տվյալ գյուղերի բուժակ մանկաբարձական կետերի բուժքույրերը իրենց եղած տեխնիկայով հանդերձ նույնիսկ կարողանում են տնայց կատարել, այսինքն տանից ուղիղ կապ հաստատել բժշկի հետ, նույնիսկ արոտավայրերը, որոնք որ գտնվում են ավելի հեռադիր հատվածներում եւ ունեն հեռահաղորդակցության հետ կապված կապի հնարավորություն, այդտեղից էլ ուղիղ կապի միջոցով բժշկի հետ խորհրդատվություններ իրականացում են։ Դրանից մատչելի տարբերակ այսօրվա դրությամբ հնարավոր չէ։ Իսկ որպես շարունակություն ներկայացնեմ, որ ներդնելուց հետո, հաջողությունը տեսնելուց հետո, կարևորությունը զգալուց հետո արդեն ընտրվում են ֆինանսական միջոցներ մնացած տարածաշրջաններում։ Մնացած տարածաշրջաններում բնականաբար շարունակաբար պիտի տեղադրվենք։ Մենք նման կապ ունենք նաև Ալավերդու բժշկական կենտրոնի եւ Ջիլիզա համայնքի միջև, եւ որ տեղի բուժքույրը անմիջապես ուղիղ կապի միջոցով կապվում է Ալավերդու բժշկական կենտրոն եւ ներկայացնում է յուրաքանչյուր խնդրեմ։ Իսկ գյուղական համայնքների բնակիչները կամ պացիենտները արդյոք որակական խնդիր չունեն, այսինքն բժիշկների որակավորումը նույնն է ինչ որ համայնքներում քաղաքային առաջնային պահպանման օղակը, այսինքն առաջնային օղակը, որը սպասարկում է քաղաքում պոլիկլինիկան, պոլիկական հատվածի գյուղերում ամբուլատոր հատվածի կողմից բժիշկների որակական տեսանկյունից նրանք նույնն են, նույն ընտանեկան բժիշկներն են, նույն թերապևտներն են, նույն մանկաբույժներն են։ Այսինքն մնացած հատվածներում միայն հասանելիության խնդիր կարող է առաջ գալ, դա էլ ժամանակավոր։ Չէ, հասանելիությունը այսպեսին է, եթե մենք Skype-ի միջոցով, այսինքն այդ տեխնիկական միջոցների միջոցով ապահովում ենք բժշկի ներկայությունը յուրաքանչյուր վայրում ու անկյունում, դեռ արդեն հասանելիության խնդիրը կրճատվում է։ Չէ, հիմա այդ ծրագրի շրջանակներում Մոտկորի տարածաշրջանն է։ Մնացած տարածաշրջանում բնականաբար հասանելիության հետ կապված խնդիրը այսպես է, այսպես ներկայացնեմ ձեզ, յուրաքանչյուր ամբուլատոր բժիշկ ունի հստակ չափորոշիչով նախատեսված ժամանակացույց գյուղեր այցելելու հետ կապված։ Իրենք այցելում են գյուղեր, ներկայաց
նայում են հիվանդներին, իրականացնում են պրոֆպատվաստումներ, այսինքն պետությունը իր հնարավորությունների շրջանակներում մոտեցնում է բժշկին և քաղաքացուն, բուժաշխատողին և քաղաքացուն։ Հասկանալի, մենք էլի հարց ունենք։ Համեցեք։ Խնդիրներ։ Ամուսնուս վիրահատել են, պայմանագիր եմ կապել ես իրենց հետ, որ մնացած գումարը 160 000 դրամ պետք է արդեն փակած լինի, բայց երեքս էլ թոշակառու ենք, դա չի բավարարում, արդեն երկրորդ ամիսնա չեմ մուծում, անցած ամիս մի կերպ 20 000 լրացրի, դեռ պակաս բաներ կա, որ պետք է մուծեմ։ Թոշակներս երեքս իրար հետ ստանում ենք 92 000 դրամ։ Ուզում եմ ասեմ, որ գոնե տիրություն անեն, թենց դեպքերը մերկուսն էլ երկրորդ բանը կարգ ունեն, ամուսինս երրորդ կարգ, վիրահատվելա թոքը, իսկ տղաս էլ երկրորդ կարգ մանկուցա համարում հաշմադամ, 20 օրեկան ժամանակ սխալ բուժում են արել։ Եվ երեքով ստանում ենք 92 000 դրամ թոշակ, գոնե թոշակառուներին թենց վիրահատության բանի դեպքերը մի քիչ ձեղ չշատ լինի, հնեն չլնի, որ հապայմանակ իրակապել եմ, ես էլ եմ զգմ, որ սխալա, որ չեմ կարողանում մուծել, բայց հնարավոր չի, ապրենք, այդ հիվանդ մարդում պահեմ, թե ես տանեմ ընդեղ գումարը մուծեմ։ Հիմա հույս ունեք, որ կաջակցեն այդ գումարը ինչ-որ կերպ մարվի, հա՞։ Չէ, ճիշտն ասած չունեմ, որովհետև դեռ հիվանդանոցում էին, ես դիմեցի, ասեցին, որ դա պետպատվերով, ինչքան որ գալիս է, պետպատվեր չի, այսինքն վճարովի վիրահատությունը, վճարը մուծեցինք, պայմանագիր կապեցի տարբերության մուծելու, ընդհանրապես 20% զեղճարեցին, այդ էլ հիվանդանոցը վճարովի պալատ տարան, տրինաժորները կողքից կախ, վճարովի պալատ, դե տարել են, դրել էլ, հանեմ ինչ անեմ, եթե կոգնի շատ ուրախ կլինեմ, հա արդյոք կոգնեն, եթե կոգնեն ես շատ շնորհակալ կլինեմ։ Պատասխաններ։ Լավ, հարցը մի փոքր անհասկանալի էր, ավելի շատ խնդիր էր, խնդրանք էր, քան ստե հարթ։ Ես ձեզ ներկայացնեմ, որ յուրաքանչյուր տարի Լոռու մարզպետը շուրջ 200 քաղաքացու, որոնք որ ընդգրկված են սոցիալապես անապահով կարգավիճակում լեցող այդ սոցիալական ցանկերում, ուղիղ միջնորդության կարգավիճակով Լոռու մարզի տարածքում գործող բժշկական հաստատություններում աջակցություն ցուցաբերում է։ Եթե քաղաքացու հասցեն ունեք, կամ քաղաքացին մեզ եթերում կլսի, խնդրենք, թող ինքը դիմի Լոռու մարզպետարան առողջապահության վարչություն, անձամբ ինձ, մենք կփորձենք ուսումնասիրենք, կտեսնենք հնարավորության սահմաններում, կաջակցենք։ Շնորհակալ կլինենք։ Պարոն Լամբարյան, մեկ մեծ խնդիր էլ կա, ծառացած է հիմա մանավանդ Վանաձորում, որ մասնավորը պետականի հետ մրցակցության դաշտում են։ Բժշկությունը առհասարակ, բժշկական կենտրոնները այսօր բիզնեսի են վերածվել, ու քիչ թե շատ հասարակությունը արդեն խնդիր ունի ընտրության։ Մենք խոսեցինք, որ թե բժիշկներն են թե այնտեղ աշխատում, թե ծառայություններն են գրեթե նույնը, կամ գնային քաղաքականությունը չի կարգավորվում ոչ մի կերպ։ Ինչ կասեք մրցակցային դաշտի հետ կապված, չէ՞ որ պետք է պետականը ավելի վստահելի լինի, ինչ կարծիք ունեք դրա մասին, ու ինչպես մենք հասկացանք, խնդիրը ավելի շատ հենց կենցաղային մրցակցության մեջ է, այսինքն պայմանները չեն այն, կամ… Լավ, եկեք ձեր հարցի մեջ, ես ամբողջացնեմ նաև ձեր նախորդ երկու տված հարցերի որոշակի պատասխանները, նույնպես համարեմ ամփոփ պատասխան երեք հարցերի հետ կապված, որովհետև նախորդ երկու հարցերից էլ այս պատասխանի մեջ ես պիտի ներկայացնեմ ու պատասխանեմ ձեզ։ Ուրեմն մրցակցությունը որ ոլորտում որ լինի, դա գովելի պրոցես է, այսինքն մրցակցությունը դա ընդհանրապես գործընթացի շարժիչ լոկոմոտիվն է և շարժիչ ուժն է, թե մասնավորը, թե պետական համակարգը մրցակցության շնորհիվ ինչ արդյունքների կարող է հասնել և ուր կհասնի, դա ամբողջությամբ բխում է մեր քաղաքացիների շահերից, թե պետական համակարգը, թե բիզնեսը, թե մասնավորը, այսպես ներկայացնեմ, ինչ մակարդակի բժշկական ծառայություններ կմատուցեն, օր-օրի ինչքան կարող են բարելավել, դա գալիս է ուղիղ քաղաքացու շահերից, այսինքն մրցակցության արդյունքում մենք ունենում ենք ավելի հասանելի, ավելի մատչելի, ավելի որակյալ, ավելի ոչ կոռումպացված
բժշկական համակարգ, առողջապահական համակարգ, եթե մասնավորում կան որոշակի պայմաններ, որոնք որ բերում են նրան, որ տվյալ կազմակերպությունում կոռուպցիա հետ կապված խնդիրները լուծված են, կամ հակառակը առողջապահական պետական համակարգում դրված են որոշակի համակարգեր, որոնք որ նպաստում են, չեն նպաստում կամ ընդհակառակը բերում են կոռուպցիայի վերացման, երկուստեք պիտի օգտագործվեն, դրանք պիտի օգտագործեն։ Պետական համակարգը ես ձեզ ներկայացնեմ Վանաձորում բիզնես որպես այդպիսի պետական առողջապահական համակարգը բավականին թույլ է ներկայացված, այսինքն ներկայացված են զուտ, չեմ ուզում անուններ ներկայացնեմ, ներկայացված են զուտ դիագնոստիկ ծառայությունների գծով, եւ պետք է նշեմ, որ այդ դիագնոստիկ ծառայություններում աշխատող բժշկական անձնակազմի հիմնական մասը դրանք պետական համակարգում աշխատող բժիշկներ են, որոնք համատեղության կարգով աշխատում են նաև այդ դիագնոստիկ։ Այսինքն շփոթություն է առաջացնում հասարակության։ Ահա, շփոթություն առաջացնում են նրա համար, որովհետև ես մի քիչ ընդարձակ վերցրեցինք հարցի պատասխանին մոտեցման այդ մոդելը, բայց պիտի ներկայացնեմ։ Քանի որ մենք առողջապահության համակարգի ժառանգություն ստացել ենք երկաշարժ տեսած, խորհրդային տարիների 50-ական, 60-ական թվականներին կառուցված շենքային պայմաններ եւ ոչ հագեցված առողջապահական գործիքներով, այսինքն գույքով հագեցված առողջապահական համակարգ։ Ինչը որ լուրջ խնդիր է։ Ինչը որ լուրջ խնդիր է։ Բայց դրան զուգահեռ մենք արդեն Վանաձոր քաղաքում շուտով կունենանք բժշկական կենտրոն, որը որ հանրապետությունում կլինի եզակի կառույց, պետական մակարդակով տարբեր տարածաշրջաններում իրականացված ծրագրերից ամենալավագույնն է լինելու։ Դա բարձրաձայնում է նաև առողջապահության նախարարության ներկայացուցիչները, որ Վանաձորի պրոյեկտը չի կարելի համեմատել ոչ մեկի հետ, նույնիսկ Գյումրիի հետ, բժշկական կենտրոնը, եւ այս պարագայում արդեն մրցակցությունը պետական համակարգի ու սեփական բիզնեսի, այսինքն սեփական առողջապահական ընկերությունների միջև կգտնի մի քիչ ավելի շատ անհավասար դաշտի մեջ, պետական համակարգը կգերակշռի։ Եթե մեր եղած պայմաններով մենք կարողացել ենք պետական համակարգը կարողացել ոչ միայն դիմակայել ու նույնիսկ այսօր գերակշռող դիրք ունենալ առողջապահական համակարգում, բժշկական կենտրոնի կառուցումից հետո դա անխուսափելի է արդեն։ Ես ուղղակի իմ հորդորն եմ ներկայացնում սեփական բիզնես ունեցող առողջապահական կազմակերպությունների տնօրեններին ավելի ակտիվացնեն, իսկ ներդրումներն ավելի մեծացնեն Վանաձորում, ընդհանրապես Լոռու մարզում առողջապահության ոլորտում։ Նորից եմ ասում, մեր մրցակցությունը ընդհանրապես առողջապահական կազմակերպությունների մրցակցություն է, դա միայն բխում է քաղաքացիների շահերից։ Պարոն Լանդարյան, անգլիացիներն են ասում, առաջի տպավորությունը չէ ստեղծի երկրորդ անգամ։ Այո։ Չեք վախենում, որ արդեն իսկ կենցաղային այդ խնդիրներից ելնելով հասարակությունը չի ընկալի նոր ավելի բարի լավ մտավախություն չունենք, եւ ես ձեզ ներկայացնեմ մի շատ պարզ վառ օրինակ Ալավերդու բժշկական կենտրոնի հետ կապված, երբ որ նոր նշանակվել էին վարչության պետ, այսինքն Ալավերդու բժշկական կենտրոնը ոչ միայն վերակառուցում է, ես ձեզ ասեմ, ինքը շատ անմխիթար վիճակում էր, նույնիսկ պատուհանները ցելաֆոններով էին պատված, եւ այլն, նրանց զուգահեռ գործում էր Հիպոկրատ հիմնադրամի կողմից, հունական բարեգործական կազմակերպության կողմից ֆինանսավորվող ամբուլատոր ծառայություն, որը որ իրականացում էր Ալավերդի քաղաքում, իրենք այցեր էին կատարում նաեւ գյուղական համայնքներ, ճարած պետական, այսինքն շատ թույլ պետական այդ կառույցի շրջանակներում շատ լավ աճում էին, բարգավաճում էին, այսինքն տարածում էին եւ որպես բիզնես եւ որպես բարեգործական կազմակերպություն։ Հենց պետական համակարգը սկսեց վերակառուցվեց, վերանորոգվեց, այսինքն ստեղծվեցին նորմալ մարդկային պայմաններ, նորմալ հագեցվեց բժշկական սարքավորումների ժամանակին համապատասխան, իրենք բավականին դժեցին, ես դրա համար իմ հորդորը ներկայացնեմ, ես դες պիտի ներկայացնեմ մի որոշակի թվային տվյալներ, որոնք որ իրականում առողջապահության ոլորտի վրա ներ են դրվել 2011-12 թվականից մինչ օրս առողջապահության ոլորտի վրա ներ է դրվել շուրջ 6-8 միլիարդ դրամի ներդրումներ, դա բավականին հսկայական միջոցներ են, բայց դժգոհությունները չեն քիչանում։ Ես ներկայացնեմ, հա, ես վերջացնեմ իմ խոսքը, եթե կարելի է, դժգոհությունների հետ կապված է դա ամբողջ մարզի կտրվածքով, որից շուրջ 5.5-5.5
5 միլիարդը դա վերաբերում է Վանաձոր քաղաքին, Վանաձորի բժշկական կենտրոնին, 1.2 միլիարդը վերաբերում է Ալավերդու բժշկական կենտրոնի վերակառուցման, լուրջ թվեր են, 6-8 միլիարդից 240 միլիոն դրամը դա պետական համակարգի, այսինքն մեր կողմից տնտեսված և տարբեր բարեգործական կազմակերպությունների մեր կողմից գտնված, հրավիրված միջոցներն են, դա բավականին մեծ թիվ է։ Եվ ձեզ ներկայացնեմ, որ դժգոհությունները պիտի լինեն, դժգոհությունների վերլուծությունն է նաև մեզ հնարություն տալի շարժիչ ուշ, որպես համակարգի զարգացման, բոլոր տեսակի քննադատությունները, բոլոր տեսակի դժգոհությունները, անկախ նրանից սուբյեկտիվ են, թե օբյեկտիվ են, բնականաբար յուրաքանչյուրը դատում է կամ օբյեկտիվ, կամ սուբյեկտիվ, եթե շենքային պայմանները լավը չեն, ինքը ներկայացնում է, որ դա որպես օբյեկտիվ պատճառ։ Եթե ինքը բժշկի կամ բուժքերոջ հետ անձնական խնդիրներ է ունեցել, այսինքն հարաբերությունների հետ պրոբլեմ են ունեցել, դա արդեն սուբյեկտիվ դաշտով է ներկայացվում, չէ՞։ Դա ամեն ինչ։ Բավականին լուրջ ներդրումներ արվել են առողջապահության համակարգում և հասանելիության հետ կապված ձեզ ներկայացնեմ, որ կառուցվել են մի քանի ամբուլատորիաներ, վերակառուցվել, վերանորոգվել են դեռևս տասնյակից ավել բուժակ մանկաբարձական կետեր, մենք դեռևս կարիք ունենք շուտ 40 բուժակ մանկաբարձական կետերի վերանորոգման, մոտավորապես դրանցից 10-ը կառուցման կարիք ունեն, այսինքն դեռևս մեզ մեծ քանակությամբ եղած միջոցներ, ներդրումների, չեմ ուզում թվային տվյալներ ներսկան, թե ինչ մասնաբաժնում, մեզ դեռևս այդքան մեծ ներդրումներ են իրական, պետք որպիսի առողջապահության համակարգը իդեալական կարգավիճակի կամ գոնե ժամանակակից կարգավիճակի բերելու համար։ Մենք ունենք վերջին 5-6 տարիների ընթացքում ունեն բացված նոր ծառայություններ, դրա վառ օրինակն է Սպիտակի ակնաբուժական կենտրոնը, որը մարզային, ոչ միայն մարզային, այլև տարածաշրջանային նշանակություն ունեցող ծառայություն է և մի տարվա ընթացքում իրականացրել է շուրջ 450 վիրահատություններ։ Վիրահատությունները իրականացվել են բացառապես անվճար կարգավիճակով սոցիալական խմբերի մեջ ընդգրկված։ Մենք մասնակցեցինք նաև առողջապահության նախարարության կողմից ներկայացված ծրագրերին, որոնք վերաբերում են կատարակտային վիրահատություններին, և այդ դրանով հանդերձ նույնպես էլի բավականին մեծ խավ, որոնք որ չէին հնարություն չունեին սոցիալական կարգավիճակում ունեին, բայց ընդգրկված չէին այդ ցանկերում դրանց վիրահատությունները շուրջ, այո, ընդգրկվեցին և վիրահատությունները իրականացրին։ Սպիտակում բացվեց հոգեկան առողջության կենտրոնը, որը բավականին հանրապետությունում եզակի կառույց է և նմանը չկա։ Հոգեկան առողջության ունեցող, խնդիր ունեցող մարդիկ, դուք կարծեմ ընդեղ եղել եք, թե չեք եղել, այո, ունեցող մարդիկ փակ տարածքներից դուրս են եկել, այսօր բնակվում են ավելի ազատ պայմաններով, հնարավորություն ունեն աշխատանքային ռեաբիլիտացիայի, աշխատում են, սեփական գումար են վաստակում, ծախսում են իրենց սեփական կարիքների համար, եթե դա մի որոշակի ժամանակահատված առաջ խոսեն, ես էլ չէի պատկերացնի, թե ոնց կարող նման հիվանդություն ունեցող մարդը նման ռեաբիլիտացիայով կարող այդ աստիճանի հասնել։ Բավականին մեծ ներդրումներ ունենք մենք կադրային քաղաքականության վրա։ Վերջին 5-6 տարիներին շուրջ 30-ից ավել նորավարտ բժիշկներ եկել են մեզ մոտ աշխատելու, բազմաթիվ բժիշկներ ժամանակավոր աշխատանքային պայմանագրով գալիս են տարբեր տարածաշրջաններում աշխատելու։ Հինց ծերունդն է լավը, թե նորը։ Հինի փորձը նորի աշխատասիրությունը, աշխատանքային հնարավորությունները։ Հին սերունդ կամ նոր սերունդ ասելը դա մի քիչ հարաբերական է և չեմ ուզում ոչ մեկին վիրավորեմ, երիտասարդները պիտի աշխատեն, հին սերունդը պիտի իր փորձը փոխանցի երիտասարդներին ու սերունդափոխությունը պիտի լինի դինամիկ և անընդհատ։ Պարոն Լամբարյան, խնդիրներից զատ ես մի հարց ունեմ, որ ուզում եմ ձեզ անպայման ուղղել։ Դուք 10 տարի է արդեն պատասխանատուն եք վարչության առողջապահության, որը որ շատ բարդ վարչություն է, այսինքն խնդիրներով լի է, նաև ներդրումներով են լի, ոնց նշեցիք, բայց մոռանանք, որ դուք պատասխանատուն եք այդ վարչության և որպես ուղղակի լորեցի, քաղաքացի, հասարակության անդամ, ինչ գնահատական կտակ այսօրվա առողջապահության ոլորտին։ Լի պրոբլեմներով, բայց դինամիկ առաջընթացի մեջ։ Ես ձեզնից շնորհակալ եմ։ Մեջուրներ Սամվել Լամբարյան։ Վերլուծություններ, խնդիրներ, պատասխաններ։